Your makeup just so. Guess you don't know that you're beautiful. Try on every dress that you own. You were fine in my eyes a half hour ago. Garik jan, Araksya jan, shnoravor lini, bakhtavor linek, amenalavin em tsankanum. Gary, congratulations, Araksya, congratulations, we love you. Gana Shana Par, and yeah. Out of all of the girls, you're my one and only girl. Ain't nobody in the world tonight. All of the stars, you make them shine like they were. Ain't nobody in the world but you and I. Ortnial. Ձեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ երկինս ես, սուրբ եղիցի անուն քո, եկեսե արքայություն քո, եղիցին գամ քո, որպես երկինս և երկրիմ, սաց մեր հանապազ զոր տուր մեզ այսօր, և թող մեզ սպարդիս մեր, որպես և մեկ թողում մերոց սպարդապանած, և մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկյաս մեզի չարեմ, Սիկոյ արկայություն, և զորություն, և պարկ, Հավիտյանը Սավիդենից ամեն։ Garik jan, Garik jan, շնորհավորում ենք ձեզ, իրար միշտ հասկացող լինեք, անշահախնդիր լինեք, միշտ բախտավոր լինեք, մի բարձի ծերանակ։ Թող որ ձեր նորաստեղծ ընտանիքում միայն տիրի սերն ու երջանկությունը, ես ու Աբուն միշտ ձեր հետ ենք, ամեն պահի ձեր կյանքի ամեն մի քայլին ձեր կողքը կանգնած ենք, շատ սիրում ենք ձեզ, անսահման։ Talk, let's have conversations in the dark, world is sleeping, I'm awake with you. With you, watch movies that we both already seen. I ain't even looking at the screen, it's true. I've got my eyes on you, and you say that you're not worthy. You get hung up on your flaws, but in my eyes, you are perfect. As you are, I will never try to change you, change you. I will always want the same you, same you. Swear on everything I pray to, that I won't break your heart. I'll be there when you get lonely, lonely. Keep the secrets that you told me, told me. And your love is all you owe me. And I won't break your heart. Garik և Araksya ջան, մենք ձեզ շատ ենք սիրում ու ամենալավ բաներն ենք ցանկանում։ Garik և Araksya, շնորհավորում եմ, ցանկանում եմ ձեզ երջանկություն և առողջություն, թող Աստված օրհնի ձեր միությունը, սիրում եմ ձեզ անսահման։ Try to change you, change you. I will always want the same you, same you. Swear on everything I pray to, that I won't break your heart. I'll be there when you get lonely, lonely. Keep the secrets that you told me, told me. Garik ջան, Araksya ջան, շնորհավորում ենք, միշտ բախտավոր լինեք, իրար հասկանաք, մենք շատ սիրում ենք ձեզի, երբ որ մի բան պետ լինի, մենք միշտ ձեր մեջքին կանգնած կլինենք, շնորհավորում ենք. Pulling me further, further than I've been before.
never heard it from above. The world isn't ours, but I know what's in my heart. If you ain't mine, I'll be torn apart. Garik, Araksya, աշխնել փլուս, ձեզ ավտանեմ, աշխարհի ամենալավ բաներն եմ ձեզի ցանկանում. Միշտ ուրախություն, իրարից անպակաս լինեք եւ միշտ ուրախ լինեք բոլորով միասին. I don't wanna think about it. I want you to love me now. Love me now. Love me now. Oh, love me now. Oh, oh, oh. Garik ջան, շնորհավորում եմ Աստված ձեզի մինչև ձեր կյանքի վերջ միասին անի, միասին լինեք, լավ լինեք, իրար հարգող լինեք, ձեր մեծերին հարգեք, մենք էլ ինչպես միշտ ձեր շուքով ուրախանանք, Garik ջան, շնորհավորում եմ, բալես։ Garik ջան, Araks ջան, ձեզի բարի բախտ, կանաչ ճանապարհ, միշտ իրար սիրող լինեք, հարգող լինեք, ձեր ոտքը թող քարին չդիպչի, լավ եղեք, մեծերին էլ մի քիչ հարգեք, այդքան բան եք ցանկանում, չենք հարգում, հարգում եք, շնորհավոր, շնորհավոր, oh love me now. Բախտավոր լինեք, մի բարձի ծերանակ. Congratulations again. It's okay. Այսօր ամուսնանում ես, մույս հերթն էլ պապա դառնաս, այտորն էլ ուրախանանք, այսօր էլ այսօրին ենք ուրախանալու. Կնիկիս ասածի պես մի բարձի ծերանակ, իրար հասկանաք, իրար սիրեք, հարգեք, աղբեր, ծերանանք բոլորս իրար հետ, որ մեկը մյուսի հոգին հանենք 80-90 տարեկան մարդ. I don't know who's gonna kiss you when I'm gone. So I'm gonna love you now, like it's all I have. And I know it'll kill me when it's over. I don't wanna think about it. I just wanna love you now. Oh yeah. Oh, I, oh, love you now. Քրիստոս Աստված մեր, հոգևոր օրհնությամբ օրհնիր արսանեկան այս մատանիները, որպեսզի նրանք, որոնք կգրեն սրանք, քո Սուրբ խաչի ծորությամբ ամրացած, թող փրկվեն չարի բոլոր որոգայքներից, և քեզ են վայելում փառքը, իշխանությունն ու պատիվը, այժմ և միշտ և ավիթյանս ավիդենից, ամեն։ Something so unusual. In your eyes, I know I'm home. Yeah. Every tear, every fear, gone with the thought of you changing what I thought I'd do. I'll be yours for a thousand lives. I'm free as a bird when I'm flying. Been waiting for a lifetime for ya. Been breaking for a lifetime for ya. Wasn't looking for love till I found ya. On the night for love till I found ya. Skin to skin, breathe me in. Fill me with your kiss on your lips. I'm made of ecstasy. I'll be yours. For a thousand lives.
goes my heart beating, 'cause you are the reason I'm losing my sleep. Please come back now. I'd climb every mountain and swim every ocean just to be with you and fix what I've broken. Oh, 'cause I need you to see. Սիրելի Գարիկ, խոստանում ես բոլոր պայմաններում, հարգող, սիրող և ավատարիմ ամուսին դառնալ Արաքսիային այնքան ժամանակ, որ դուք կապրեք։ Բավոց գիտեք, իսկ այո։ Այո։ Իսկ դու, Արաքսիա, խոստանում ես բոլոր պայմաններում հարգող, սիրող և ավատարիմ կին դառնալ Գարիկին այնքան ժամանակ, որ Աստված ձեզ կյանք կպարգևի։ Այո։ Դեր ողորմյա, Դեր ողորմյա, զորությունների Դեր Աստված և բոլորի Արարիչը, որ երկրից ող արար և ստեղծեցիր մարդուն ըստ քո պատկերի ու նմանության, և նրան մնակեցիր հանգստավետ դրախտի մեջ, նրան ծարու և եկ ստեղծեցիր, և օրհնեցիր նրանց ասելով աճեցեք և բազմացեք, լցրեք երկիրը և տիրեցեք դրան, և այժմ Դեր Աստված մեր, ինչպես որ օրհնեցիր նախահայրերի և նախամայրերի ամուսնությունը, և ինչպես որ օրհնեցիր քո արդարների բսակը, նույնպես օրհնիր Դեր քո այզուկի, Գարիկի և Արաքսիայի ամուսնության այսուր բսակը, քանի որ դու առաջնորդեցիր նրանց քո քաղցրորդության և նրանց գլխի ընդհանգարժեք քարե բսակ զետեղեցիր։ I met you in the dark, you lit me up, you made me feel as though I wasn't off. We danced the night away, we drank too much, I held your hair back when you were throwing up. And you smiled over your shoulder, for a minute I was stone cold sober. I pulled you closer to my chest, and you asked me to stay over. I said I already told you, I think that you should get some rest. I knew I loved you then, but you'd never know, 'cause I played it cool and I was scared of letting go. I know I needed you, but I never showed. But I wanna stay with you until we're grown old. I'm in a heikatayin zuiki. Մեր հարսիկին և պեսային, դիմամորեք, Գարիկ և Արաքսիա, ծափանությունները գնացին։
Քրիստոս Աստված մեր, որ քեզ հավատացողների պահապանն ես եւ հույսը, քո Սուրբ եւ պատվական խաչի թովանուդակ խաղաղության մեջ պահիր, պահպանիր եւ օրհնիր նորապսակ այս զույգին եւ հավատացյալ քո այս ժողովրդին։ Փրկի նրանց երևելի եւ աներևույթ թշնամիներից եւ արժանի արագությամբ փառավորելու քեզ հորը եւ Սուրբ օքու հետ այժմ եւ միշտ եւ ավիթյանս ավիդենից ամեն օրդնյալ դեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ My mother said I'm too romantic. She said you're dancing in the movie. I almost started to believe her. Then I saw you and I knew. Maybe it's 'cause I got a little bit older. Maybe it's all that I've been through. Սիրելիներ, պահանջ է, որ ձեր ծափարություններով ողջունեք նորապսակ մեր զույգին։ I don't say a word, but still you take my breath and steal the things I know. There you go, saving me from out of the cold. Fire on fire, we're normally careless with this much desire. Together we're winners. They say that we're out of control and some say we're sinners, but don't let them ruin our beautiful rhythms. 'Cause when you unfold me and tell me you love me, look in my eyes, you are perfection, my only direction. It's fire on fire, it's fire on fire, fire on fire. We're normally kids with this much desire. Together we're winners. They say that we're out of control and some say we're sinners, but don't let them ruin our beautiful rhythms. 'Cause when you unfold me and tell me you love me and look in my eyes, you are perfection, my only direction. It's fire on fire. There's nothing.